Merci, merci, merci. Օղակների արքա, օլիմպիական երակի չեմպիոն, 20-րդ դարի լավագույն հայ մարզիկ։ Փետրվարի 11-ին Ալբերտ Ազարյանը դարձավ 85 տարեկան։ Լեգենդար մարմնամարզիկի պատվին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մեծ արման երեկո է կազմակերպել։ Բարձրաստիճան հյուրեր, մարզաշխարհի անվանի ներկայացուցիչներ, հարազատներ ու ընկերներ, նրանց բոլորին համախմբել է միևնույն ցանկությունը՝ շնորհավորել տաղանդաշատ մարզիկին ու ևս մեկ անգամ մեծ արանքի արժանացնել։ Ցանկալի հյուրերի թվում նաև օրվա հերոսի ծորնուհիներն են։ Նրանք արդեն հասցրել են շնորհավորել սիրելի պապիկի տարեդարձն ու առաջին անակնկալը մատուցել։ Գրկել եմ իմ պապիկին, բաչիկ եմ նվիրել ու բաչիկ եմ արել։ Ես իմ պապիկին սիրում եմ, ասում եմ իրապես հայնի դառնամ։ Լեգենդար մարզիկի հոբելյանին ներկա են բոլոր այն մարդիկ, որոնց հետ տարեդարձը տոնելու ցանկություն է հայտնել Ալբերտ Ազարյանն ինքը։ Օղակների անպարտելի արքային առաջինը ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն է շնորհավորում։ Կենթանի լեգենդ, մեծ հայորդի, լավագույն մարդ ու ընկեր, հայրենական սպորտի ղեկավարը հպարտությամբ է նշում. Ալբերտ Ազարյան անունը մշտապես անմար կմնա հայ մարզաշխարհի փայլուն երկնակամարում։ Հարգելի ներկաներ, մարզաշխարհի ներկայացուցիչներ, առաջին հերթին ես ուզում եմ իսկ դե բոլորիդ ողջունել։ Իհարկե բոլորդ էլ արդեն բարձ է ինչի համար ենք այսօր հավաքվել, հավաքվել են հիմնական ամենահարազատ բարեկամները պարոն Ազարյանի և օլիմպիական չեմպիոնները։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ մեր լեգենդար մարզիկին, օլիմպիական չեմպիոնին, շնորհավորելու 58 ամյակի կապակցությամբ։ Ես չեմ ասում 85, որտեղ նա այսօր նայելով, որ պարապմունքը նկարահանել են, որ ինքը այո, ամեն օր պարապում է, որը դա և օրինակ է, և հպարտություն է, և պատմություն է, որը նույնպես ոգևորում է մեզ, մեր երեխաներին, մեր ժողովրդին։ Ալբերտ Ազարյանը այսօր ոչ թե միայն օլիմպիական լեգենդ է, այլ իրոք որպես մարդ է լեգենդ, որ այսօր այս տարիքին պարապելով, զբաղվելով, սովորեցնելով և օրինակ ծառայելով մեր ժողովրդին, մեր բալիկներին, այսօր ամեն մի հայ հպարտությամբ ասում Ալբերտ Ազարյան, ճանաչվել է 23-րդ դարի ամենալավ մարզիկը, ամենալավ մարդը, ամենալավ ուսուցիչը և ամենալավ ընկերը։ Ամբողջ աշխարհում հայազգին ճանաչում է տվել, հարգանք է տվել և ամենակարևորը մեր ժողովրդին նա պարգևել է հաղթանակ, հաղթանակի բերկրանքը։ Լեգենդերին պետք է գնահատել ու մեծարել ոչ միայն մահվանից հետո, այլև հենց կենթանության օրոքամոզված է Գագիկ Ծառուկյանը։ Պատահական չէ, որ հայրենական սպորտի ղեկավարը վաստակաշատ մարզիկի հոբելյանի կապակցությամբ յուրօրինակ անակնկալ է պատրաստել։ Պարոն Ազարյան, ես իրոք ձեզ շատ հարգում, սիրում եմ, գնահատում եմ, տեսնելով ձեր պահվածքը, ձեր մոտեցումը, ձեր մարդկային վերաբերմունքը, ես որոշեցի, որ եթե մարդուն մենք միշտ կարողանում ենք մեծարել իր մահից հետո, դեռ նայելով պարոն Ազարյանին, դեռ մենք պետք է անենք 90, 95, 100, 105, 110, 120, և դրա համար ասեցի, բերեք մենք բոլորս պարոն Ազարյանի համար մեդալ պատրաստենք իր անունով, իր նկարով, մարդիկ ամենակարևոր իրական կյանքում կարիք ունեն գնահատականի վերաբերմունքի, լավ խոսքերի, որ մարդը պարտավորվում է ավելի շատ անել։ Պարոն Ազարյան, ես այսօր ուզում եմ առաջին համարը հանձնել ձեզ, և դա որ պահեք ձեզ մոտ, և սրանից հետո բոլոր պարգևատրումները իմացեք, որ անձամբ դուք ձեռքով եք հանձնելու մեր լավ մարզիկներին, ովքեր արժանի են այդ մեդալին։ Ծափերով ասեք շնորհավոր։ Տաղանդաշատ մարզիկը հուզված է, ասում է կատարած աշխատանքի դիմաց լավագույն պարգևը գնահատված լինելն է։ 85 երկար ու ձիգ տարիները չեն կոտրել նրա եռանդն ու առույգությունը, ասում է կյանքի ոչ թե 85, այլ 58-րդ տարեդարձն է տոնում։ Իմ 80 ամյակին մեր շատ սիրելի, իմ հարգելի, իմ Գագիկ Ծառուկյանի կողմից իմ ծնունդը շնորհելով 80 ամյակը, դա գիտեք ինչ էր, դա այնպիսի մի բան էր, որը որ ես չէի պատկերացնում, որ ես տարիքում և ես տեսակ բան ինձ համար կարող են հասկացնել, և ինչ-որ 5 տարի երկարեց իմ կյանքը, ես այդպիսի տպավորություն էի ստացել, և հիմա պատկերացնում եք 95-ը, 85-ը, պետք է շարունակվի, այնպես որ ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել մեզ շատ սիրելի Գագիկ Ծառուկյանի, շատ մեծ ոգևորվածություն ես ստացա այստեղ։
Ալբերտ Ազարյանն օլիմպիական չեմպիոն է հրճակվել 1956 թվականին Մելբուրնում եւ 1960-ին Հռոմում։ 1954 եւ 1958 թվականին էլ աշխարհի չեմպիոն է դարձել։ Ազարյանական հայտնի խաչը տասնամյակներ շարունակ հայկական սպորտի իսկական այցեքարտն է եղել։ Մարզի կմրցումների է մասնակցել աշխարհի 49 երկրներում, նվաճել 45 ոսկե, 42 արծաթե եւ 10 բրոնզե մեդալ։ Օլիմպիական խաղերի, աշխարհի եւ Եվրոպայի բազմակի չեմպիոնն այսօր էլ իրեն առանց սպորտի չի պատկերացնում։ Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի նախագահի օրը սկսվում է նախավարժանքով։ Չնայած 85 տարեկան հասակին, նա գերազանց մարզավիճակում է։ Հայաստանի միակ օլիմպիական երակի չեմպիոնն այժմ ղեկավարում է իր հիմնադրած եւ իր անունը կրող մարզադպրոցը։ Այս երկար տարիների ընթացքում ես ամեն ինչի համար պայքարել եմ եւ հասել եմ իմ նպատակին, եւ այսօր ես հիմա ոչ մի բանի կարիքը չեմ ուզվում, միայն մի կարիք կա, որը որ ես ամբողջ կյանքում մտածել եմ դրա մասին, այսինքն 64 թվականից դպրոցի, երբ որ ես արդեն գնացել եմ որպես տնօրեն, միջև հիմա ես մտածում եմ միայն մի հատ օլիմպիական չեմպիոն տամ։ Հոբելյանական երեկոն հիշարժան է ու ջերմ, սիրելի մարզիկին շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ են հողում բոլորը։ Բազմաթիվ կոչումներին ու պարգևներին այսօր ավելանում են նորերը, իսկ պարային ու երաժշտական կատարումներն էլ ավելի են ամբողջացնում երեկոն։ Ուղակների անպարտելի արքան վստահ է հարազատների կողքին ու սիրելի մարդկանց հետ դեռ բազմաթիվ տարեդարձներ է տոնելու։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։